Լեգիտիմություն 3. Ամեն մի հարց ունի մեկ պատասխան. Քննարկենք նաև այլ հարցեր, որպեսզի ամբողջությամբ պարզ լինի այս ամբողջ խաղի իմաստը. Ինչպես նախորդ երկու մասերում նշվեց, թալանչիներին Նիկոլը դարձնելու է բուրժուազիա, սրանց մի մասը, օրինակի համար այս առաջի պլանը, կմնա որպես բուրժուազիա, երկրորդ մասին Նիկոլը կնետի բերդերը, ժողովուրդը կլնի ցնծության մեջ, այն անունները, որոնք միշտ շեշտվում է Լիսկա, Շմայս, Մանվել և այլն, դրանք կվերանան, կմնան ավելի կատարյալ սրիկաները, որոնք միայն թալանին են մասնակցել և սուսուպուս մնացել։ Դրա համար հայ ազգը չի հասկանա, որ թալանչին դառնում է բուրժուազիա և նորից նույն բեսպրեձելն է կատարվելու արդեն օրինական կարգով հայ ժողովրդի գլխին։ 2017 թվականի խորհրդանական ընտրություններին ինչ կատարվեց և Նիկոլը այժմ լեգիտիմացնում է ազգային ժողովը, անցել են ՀԿԿ-ն 58, Ծառուկյանը 31, ելքը 9, ՀԵԴ-ը 7 ձայն։ Ամբողջ ժողովուրդը խոսում էր, որ կատարվել է ընտրակաշարք մեծ քանակի և ընտրակեղծիքն էլ։ Ելքը, որը համարվում էր իբր ընդդիմություն, նա չբողոքեց սամանադրական դատարան այս ընտրությունները կեղծ համարելու համար, քանի որ այս ամենը դա մեկ միավոր է, դուք մեկ կարծի, որ ելքը ընդդիմություն է, ընդդիմություն ընդհանրապես Հայաստանում չկա, 90-ական թվականներից արդեն Լևոնեն կոտրում էին մարդու մեջից մարդ հասկացողությունը, և դրանք բոլորը ստրուկներ են, և ինչ կատարվեց այստեղ։ Նիկոլին ձայն տվեցին ելքը, ՀԵԴ-ն, Ծառուկյան դաշինքը, միևնույն ժամանակ 11 անձնավորություն նաև ՀԿԿ-ից։ Նիկոլը դարձավ Հայաստանի վարչապետ, բայց այստեղ մի հարց, Սերժ Նարիմանովի հրաժարականը, դիմումը, որևէ մեկը տեսել է, միայն հայտարարեցին, Սերժ Նարիմանովը ինքը հայտարարությամբ Հայաստանի կենտրոնական հեռուստատեսությամբ և փաստաթուղթը կնիքված չի ներկայացվել ոչ ոքի, միգուցե Սերժ Սարգսյանը դեռ հանդիսանում է Հայաստանի վարչապետ և այս ամենը խաղ է։ Երկրորդը, Նիկոլին ձայն տալով այս անձնավորությունները, որոնք բոլորը մեկ միավոր է, Նիկոլը սրանով լեգիտիմացնում է ազգային ժողովը, այսինքն ազգային ժողովում Եվրոմիությունը երբ որ բողոքում էր, որ կեղծիքները եղել և այլն, Նիկոլը հաստատում է, որ ոչ մի կեղծիք չի եղել, սա լեգիտիմ ազգային ժողով է։ Դրա համար ՀԿԿ-ի այս 58 անձնավորությունները շատ հանգիստ ձևով ընդունում էին և քվեարկում Նիկոլի օգտին, հասկանալով, որ սա խաղ է, միայն ժողովուրդը չէր հասկանում, հրապարակում խորովածներ և քոչարիներ պարելով, իբր Նիկոլը անցավ և դարձավ Հայաստանի վարչապետ, այժմ Սասունցի Դավիթի նման թուրը առած պետք է կտրի ոչնչացնի բոլորին։ Ինչպես նշվել է, ինչու չեն անցել սրանք, նորից կրկնեմ, որոնք չէր կարող անցնել, քանի որ այնպես էր դասավորված այս ամենը, եթե օրոն անցներ, ապա Նիկոլի հետ պետք է այստեղ նաև որպես դաշնակիցներ մասնակցեր կառավարությանը, նույնը ազատ դեմոկրատները, որտեղ կան խելացի շատ մարդիկ, գրագետ մարդիկ և ՀԿ-ը, այս բոլորը եթե ընդդիմություն էին և սրանք անցնեին, ապա ելքի Նիկոլի այդ մի քանի հոգու հետ կառավարության գլուխ պետք է անցնեին նաև այս մարդիկ։ Դրա համար այս ամենը չկատարվեց, որպիսի ժողովուրդը հակին չի սիրում, օրոյի այդ երեք ղեկավարներին չի սիրում,
ազատ դեմոկրատների մի մասին ժողովուրդը չի սիրում, այնտեղ կան նաև ազնիվ գիտնականներ, և դրա համար Նիկոլի այդ կառավարությունը լինելու էր ժողովրդի աչքին արդեն կեղծ, դրա համար սրանք մնացին ոչ խորհրդարանում, այս է ամբողջ պատճառը։ Աշխատանքը, այն ինչ կատարվել է, քաղաքական կուսակցությունների կատարած աշխատանքը մենք ընդունում ենք 0,01%, միայն Հայրիկյանն է ելույթ ունեցել, որ այդ նոր օրենքները, որը Նիկոլը կազմում է, դրանք նույնպես շատ վատ օրենքներ են և սահմանադրության կետ էր պետք է փոխվի։ Մնացածը բոլորը լոռ են։ Քաղ մեկնաբաններ, քաղ տեխնոլոգներ, քաղաքականությամբ զբաղվող ազնվորությունները, նրանց կատարածը հավասար է զրոյի, քանի որ իրական գնահատական ոչ մեկը և չի տվել և չի կարող տալ, որովհետև բոլորը ստրուկներ են այդտեղ։ Սա է հարցը, միգուցե և չեն հասկանում, նույնն է ժուրնալիստները, նրանք բոլորը ստրուկներ են և չեն հասկանում։ Հասարակական կազմակերպություններ 0%, քանի որ նրանց ղեկավարը Վազգեն Մանուկյանն է, և այդտեղ են մտնում նաև կուսակցությունները բոլոր, ապա նրանք սրան գնահատական չեն կարող տալ։ Հայ խելացի մարդիկ միայն 0,1%-ն է հասկանում այս ամենը և քարկոծվում են այդ մարդիկ։ Հեռուստատեսություն 0%, միայն Facebook-ում և YouTube-ում 12%, այն էլ պլյուսներ դնելով մի մասը դրանց, իսկ մի մասը իրոք սուր քննադատողներ են, որոնք անկախ մարդիկ են աշխարի տարբեր ծայրերում գտնվող մեր հայրենակիցները։ Քաղ բանտարկյալներ 0% վախի ազդեցության տակ են տղաները, դա հասկանալի է։ Հայ ժողովրդը ընդհանրապես մոտ 120 մարդ է հասկանում, թե այս ինչ է կատարվել իրականում։ Այս է ամբողջը։ Այժմ քննարկենք քաղ բանտարկյալներ և բանտարկյալներ։ Այստեղ նկարը չեմ տեղադրել այդ կնոջ, քանի որ դա խայտառակություն է։ Հայ կինը, որը ունի 4 երեխա, երկրորդ անգամ 10,000 դրամի, որը $20-ին համարժեք գումար է, կողություն կատարելու համար 5 տարի նորից նետում են բանտերը, 4 անչափահաս երեխա ունեցող հայ կնոջ։ Սա նույնիսկ Օսմանյան կայսրության ժամանակ չի եղել այսպիսի բան։ Սա մեր ազգի համար և Նիկոլի կառավարության համար սա խայտառակություն է։ Երկրորդը, Եվրոպայում և ԱՄՆ-ում մինչև $100-150 գողացողներին միայն ոստիկանությունում նշումներ են կատարում և բաց են թողնում, քանի որ մարդը պետք է սնվի, մարդը մինիմում իր կարիքները պետք է հոգա, եթե չի ստանում պետությունից նման աջակցություն, ապա գողությունը նրա արդարացի է։ Եվ մենք պետք է փնտրենք պատճառը, ինչի այս կինը գողացել, այլ ոչ թե նրան նետենք բերդերը և հայ 4 անչափահաս երեխայի թողնենք որ։ Այս է ամբողջ հարցը, այստեղ մեր գենոֆոնդն են ոչնչացնում դատավորներ, դատախազների և կեղծ օրենքների օգնությամբ, և հայ ժողովուրդը լուր է, Նիկոլին պատին չեն դեմ տալիս, ասելով, որ այս ինչ ես կատարում, այս սրիկա, սա էլ քո ժամանակ է։ Նույնը, այստեղ պետք է բարձացվի և հանրության առաջ կատարվի դատավարությունը, թե ինչու սպանեցին հացբերողին։ Հացբերողը դա միջազգային կարգի հերոս է, քանի որ այդպիսի կայլ հազվադեպ են կատարում մարդիկ, սոված մարդկանց, թեկուզ այդ ժամանակ անվանում էին անհնազաններ կամ տերորիստներ և այլն, հացբերողը նրանց հաց է հասցրել, որը պարտավոր էր կառավարությունը ամեն օր նրանց հացի հարցը հոգար։ Սա է հարցը։ Այստեղ խելացի գտնվեց միայն Շանթը, հասկանալով, որ սա խաղ է, իր պատիժը նա ցանկանում է լրիվ ստանա և դուրս գա։ Տղաներին ես չեմ մեղադրում, ոչ Ջիրիկին, ոչ Սամվելին, ոչ Սասնա ծառերի անդամներին, որոնք
հերթով բարձր կարգի գրավի դիմաց փոխվում է նրանց խափանման միջոցը։ Ինչ է փոխվում նրանց խափանման միջոցը։ Եթե կատարվի նոր ընտրություններ և հանկարծ նաև նախախորհրդարանը փորձի մասնակցել և տեսնեն, որ ժողովուրդը նրանց կողմն է, մեծ ձայներ կհավաքեն, ապա տղաների նորից անմիջապես բերդերը կնետեն և դրանով հարցը կլուծվի։ Սա է ամբողջ պատճառը, թե ինչի են նրանց գրավի դիմաց խափանման միջոցը փոխում, այլ ոչ թե բաց են թողնում։ Նիկոլայ այստեղ խաղ է խաղում, իբր գլխավոր դատախազը Սերժի Բաջանաղն է և ինքը նրա վրա ազդեցություն չունի, բայց Նիկոլը հենց այս խաղի մասնակիցներից մեկն է։ Նիկոլը թագավոր չէ այժմ Հայաստանում և ժողովուրդը չի նրան ընտրել, նրան նշանակել են։ Եթե Նիկոլը ազնիվ մարդ լիներ, նա ոչ թե պետք է մարտի 1-ի հարցը բարձրացներ, նա անմիջապես պետք է բարձրացներ ապրիլյան պատերազմի հարցը, քանի որ մեր հայրենիքի ինչ որ մաս 800 հեկտար Նարիմանովը վաճառել էր, այստեղ կատարել է ազգադավություն և դավադրություն, ոչ միայն Նարիմանովը, Սեյրան Օհանյանը, գլխավոր շտաբը, նույն ինքը նաև Մանվելը, նույն ինքը այն բոլոր կազմակերպությունները, որոնք Հայաստանի զինված ուժերին ինքնարժեքի բարձացում կատարելով, թալան կատարելով վաճառել են գույք, զենք և այլն, այդ բոլոր կազմակերպությունները միասին 100-ից ավելի մարդ Սերժ Նարիմանովի գլխավորությամբ պետք է նետվեր բերդերը։ Բայց Նիկոլը ապրիլյան պատերազմի մասին լռում է, որը դա մեզ համար կյանքի ու մահու հարց է, ոչ թե մարտի մեկը, այլ ապրիլյան պատերազմի հարցը պետք է բարձրացվեր։ Եվ նորից եմ նշում, Նարիմանովը ապրիլի 2-ին 17 թվականի սալյուտներ էր բաց թողնում, որ ՀԿԿ-ն անցել է, և այդ օրն էր նշանակել ընտրությունները նրա համար, քանի որ այս տղաները Նարիմանովի համար հանդիսանում են դավաճաններ, քանի որ ինքը վաճառում էր հայրենիքը, իսկ նրանք չթողեցին 2 շրջանին համարժեք, այդ 7 շրջաններից 2 շրջաններին համարժեք հողատարածք Նարիմանովը վաճառում էր։ Պուտինը պետք է ստանար 7 միլիարդ, Նարիմանովը 200 միլիոն ԱՄՆ դոլար։ Այդ էր հարցը։ Եվ այստեղ Նիկոլը, եթե նա խաղացող չէ, նա այս հարցը պետք է բարձրացնի և անմիջապես բերդերը նետվեն 100-ից ավել դավաճաններ, լրտեսներ և ազգադավներ։ Նիկոլը այս նոր ընտրությունները կկատարի շիլափլավ, քանի որ սահմանադրության և ընտրական օրենքների մեջ ավելի կեղտոտ օրենքներ կընդունի, քան Նարիմանովը, և ժողովրդին կասի սպասեք, ժողովրդի մի մասի հետ սելֆիներ կկատարի, ժողովրդը կհավատա, մեր Նիկոլն է, սպասենք, և այդտեղ այդ կեղծիքներով նոր ընտրությունները արդեն կլինեն լեգիտիմ։ Կուլակաթափ ընդհանրապես Նիկոլը չի կատարելու, այլ մասամբ է կատարելու և լեգիտիմացնելու է այդ լկտիների տարած գումարները։ Օրինակի համար, եթե մենք վերցնում ենք Լֆիկին, մեկ ամիս է Լֆիկին տանում բերում էին, որ հարկեր չի մուծում, և ինչ դուրս եկավ, որ Լֆիկի ամբողջ բիզնեսը դա օրինական է, միայն նա հարկեր չի մուծել, Լֆիկը հարկեր կմուծի և այդ ամբողջ միլիոնները կմնա Լֆիկին, այսինքն Լֆիկի տերերին, այսինքն Լֆիկը դարձավ օրինական։ Նույնը կանեն նաև լիսկայի նկատմամբ, որին մոտորերես Նիկոլը արդեն գնացել էր այդ հարցով զբաղվելու, Սաշիկին բռնեցին, բաստոյցին, եթե ԱԱԾ-ն և Նիկոլը նրանք արդար մարդիկ են, ապա նրանք Սաշիկին պետք է հարցնեին, որտեղ քեզ, քեզնից այդ ոսկե լիֆտը, որտեղից քեզ այդքան մեծ տունը կամ տասնյակ թանկարժեք մեքենաները, այլ ոչ, նրանք ինչ-որ ուրիշ բան էին փնտրում, տեսան, որ Սաշիկին մոտ չկա, Սաշիկին բաստոյցին, այսինքն ժողովուրդը տեսա, որ 40-50 ԱԱԾ-ականներ, որոնք մեր ժողովրդի փողերն են օգտագործում,
30-ից ավելի ժուրնալիստներ գնացին Սաշիկի տուն, այդ ցիրկը կազմակերպեցին և Սաշիկի ունեցվածքը օրինականացավ։ Քանի որ այդ ամենի մասին չխոսվեց, թե որտեղից Սաշիկին այդքանը, միայն ինչ-որ բան էին փնտրում, զենք անօրինական, նարկոտիկ եւ այլն, որը չգտան, եւ Սաշիկը ազատ արձակվեց։ Նույնը կկատարվի Դոդիկի նկատմամբ։ Հայ ժողովուրդը կաշխատի սրանց բիզնեսներում, նվաստանալով և կստանա 100-200 ԱՄՆ դոլարին համարժեք դրամ։ Սրանց բիզնեսները կդառնան օրինական Նիկոլի փայլուն կատարմամբ, բոլորն էլ գող կլինեն ու չեն հասկանա, որ արդեն ունեն լեգիտիմ տերեր իրենց գլխին, որոնք են հին ավազակ գողերը։ Ահա ձեր Նիկոլի կատարած հեղափոխությունը, ահա ձեր նոր իշխանիկները, որոնց կօրինականացնի Նիկոլը, և դուք կլինեք նրանց ստրուկները, քանի որ Հայաստանը այժմ գտնվում է ֆյոդալական հասարակարգում։ Նիկոլի կեղծած ընտրություններով կանցնեն ելքը 40-48 ձայն, քանի որ ժողովուրդը պետք է համոզվի, որ Նիկոլենք շատ ձայն են հավաքել, այժմ ՀԿԿ-ը և այլն չեն կարող իրենց սիրելի վարչապետին վատություն անել, որոնք ստանա 10-14 ձայն, որպեսզի այդ 3 սրիկաները, Ռաֆին, Օհանյանը և Օսկանյանը մնան անձեռնմխելի, Ազատ դեմոկրատները 10-15 ձայն, դա պետք է նրա համար, որ խելացի մարդիկ լինեն նաև ազգային ժողովում և ժողովուրդը ծնծությամբ կասի, ապրի մեր Նիկոլը, տեսակ, ինչպիսի մարդիկ են արդեն, ինչպիսի ազգային ժողով ունենք, այնտեղ այլևս չկա Լիսկա, Մանվել, Սարոյան, Շմայս և այլը։ Ծարուկյան դաշինքի մեջից ոչ օլիգարխներ 15-18 հոգի, ՀԿԿ-ն նաև կստանա ձայներ 10-15 ձայն, քանի որ նրանք 100,000-ից ավել իրենց ամեն ինչը ունեն, ՀԱԿ-ը 8-2 ձայն, մի գուցե ՀԱԿ-ը լինի, մի գուցե չլինի, քանի որ այստեղ Լևոնի հարսն է, ՀԱԿ-ի անդամները կասեմ, որ Լևոն Դուելարի ազգային ժողով։ Այս է նոր ցիրկը կատարվելու հայ ժողովրդի գլխի, և հայ ժողովուրդը նորից կլինի իր խաված իրավիճակում։ Նիկոլը կհայտարարի, արդեն ունենք իրավական երկիր։ Ոչ իրավական ու կեղծ սահմանադրությամբ ընտրված Նիկոլը, որը հայտարարում էր ժամանակին, որ Սերժը սահմանադրությունը կարել է իր հակով, լավ էլ Նիկոլը հակավ այդ սահմանադրությունը, այդ կեղծ օրենքները և այդ կեղծ սահմանադրական օրենքներով և ընտրական օրենքներով անցած այդ 4 կուսակցությունները ընտրեցին Նիկոլ Փաշինյանին որպես Հայաստանի վարչապետ։ Կեղծիկը ընտրեց կեղծիկին որպես վարչապետ, ինչպես Արմեն Սարգսյանը, այնպես էլ Նիկոլ Փաշինյանը, քանի որ ունի դեֆակտո ոչ լրիվ ավարտած վարսագույն կրթություն, իրավունք չունի լինել Հայաստանի վարչապետ։ Մենք փաստերն ենք շեշտում, փաստացի նա իրավունք չունի լինել Հայաստանի վարչապետ։ Եվ կրկնակի կեղծիքներ կատարելով Նիկոլը դարձավ Լևոնյան նոր վարչապետ, որը կտա 5 շրջան, կաղաղակի, որ զենք չունենք, այդ թալանչիները գողացել են երկրի հարստությունը, դրա համար ստիպված գնացինք այդ քայլերին։ Հայաստանի հայերի ունևորների մի մասը ոգևորված Թավշյա Նիկոլով փողեր կներմուծի Հայաստան, որը նույնպես գեղեցիկ ձևով կջրվի և նրանք տկլոր տկլիկ կհեռանան Հայաստանից։ Երկիրը կմնա արդեն օրինական բեսպրեծելի ձեռքում։ Այս է ամբողջը, ինչը կատարում է ձեր Նիկոլ Փաշինյանը։ Ոչ լեգիտիմ Նիկոլը, լեգիտիմացնում է 3 նախագաներին, նրանց կառավարության ժամանակ կատարված ամեն ինչ, լեգիտիմացնում է իրեն,
լեգիտիմացնում է ազգային ժողովը, լեգիտիմացնում է թալանը և Հայաստանը ունենում է արդեն օրինական բուրժաներ և լեգիտիմ նախագաներին երեք, ազգադավ և լրտես, այլևս ոչինչ, ոչ մի օրենքով ժողովուրդը ոչինչ չի կարող անել, քանի որ Նիկոլը այդ ամենը լեգիտիմացնում է։ Միայն կմնա ասալայի ձևով, եթե անհրաժեշտություն լինի սրանց հարցերը լուծել, իսկ օրինական ճանապարհով արդեն հնարավոր չէ ոչինչ հետ վերցնել և գումարները, քանի որ Նիկոլը լեգիտիմացնում է այդ թալանը և այդ երեք նախագաներին դատի տալ, քանի որ Նիկոլը լեգիտիմացնում է նրանց կառավարության ժամանակ ամեն ինչ, որ կատարվել է օրենքի, ասել Շմայսը, համահունչ տառով։ Ամենից շատ սիրում եմ շատ խառը և այնպիսի գրքեր կամ ֆիլմեր, որտեղ իրոք իմաստ կա, որտեղ իրոք մանրուքը դառնում է մեծ և հանցագործություն, և նույնիսկ մանրուքը դառնում է մեծ գյուտ։ Պուտին և Փաշինյան հանդիպումը։ Երկու հանդիպումներն էլ մենք դիտեցինք, խորը ձևով ուսումնասիրեցինք։ Սերժ Նարիմանովը այդքան շնորհակալ չէ լինում Պուտինից, որքան Նիկոլ Փաշինյանը, չհասկանալով նոր ընտրված վարչապետը, թե ինչից էր այդքան շնորհակալ և ինչ էր այդքան սիրում ռուսական այդ պարադները։ Ուղղակի ցնցված էր իր շնորհակալությամբ, և Նիկոլը ցնծության մեջ էր, որ առաջինը հանդիպելու է և Սոչիում, և Մոսկվայում Վլադիմիր Պուտինի հետ, և ավելի աղերսագին էր նրա բոլոր հանդիպումները, քան Նարիմանովի հանդիպումը, կարծես եկել էր Աստծուց ողորմություն խնդրելու, որ իրեն և հայ ազգին լավն է։ Բայց այստեղ հարցը դա չէ, հարցը նա է, թե ինչ էր 16-18 թվականներին 4 երեխաների տեր միայն ազգային ժողովից կծկտուր ստացած այդ գումարների, որով 4 երեխա էր պահում Նիկոլ Փաշինյանը, գնում անմիջապես ռուսերեն և անգլերեն արագընթաց դասընթացների։ Պատճառը նա է, որ Նիկոլ Փաշինյանի պապաները նրան արդեն պատրաստում են որպես Հայաստանի վարչապետ։ Սա ձեզ համար մանրուք է, բայց իրականում սա մանրուք չէ։ Դիտարկենք այլ հարցեր, որպեսի հասկանանք։ Հիտլեր և Եվա Բրաուն, շատ հին ֆիլմերում սա ունենք այս մասին, բայց նորից խոսենք, որպեսի հասկանանք։ Հիտլերը իր առաջի սիրուհուն գցում է պատուհանից, վերցնում է նոր ընկերուհի Եվա Բրաունին։ Ինչի համար? Քանի որ Եվա Բրաունը ֆոտոնկարիչ էր։ Գերմանացի քայերի նման այդքան էլ ախմախ չեն, նրանք պետք է անմիջապես ստուգում կատարեին Հիտլերին, թե իրականում ով է նա, որ այդպես էլ նույնիսկ պատերազմի այդ 7 տարիներում չկարողացան համոզվել, որ նա անգլիական լրտես է։ Պատճառը ինչն է? Քանի որ լրտես էր նաև Եվա Բրաունը։ Եվա Բրաունը ֆոտոնկարիչ լինելով, նա դուրս էր գալիս ֆոտոներ կատարելու, օրինակի համար այս նկարներում դիտեք, եթե այստեղ կարմիր ծաղիկներ են, որտեղ պետք է աշխատեին անգլիական լրտեսները, այսինքն Հիտլերը պետք է հարձակվեր Սովետական Միության վրա, եթե այստեղ լինեին սպիտակ ծաղիկներ, ապա նա պետք է հարձակվեր Ֆրանսիայի վրա, օրինակի համար։ Հենց այս պրիմիտիվ մեթոդով Հիտլերը և Եվա Բրաունը ամբողջ գերմանական Գեստապոյին և գերմանացի ազգին տարան կործանման, այդպես էլ նրանք չհասկացան, թե ինչն էր պատճառը, ով էր իրականում Ադոլֆ Հիտլերը։ Նույնը այս նկարում Բեռլինյան պարկում նախորոք օրինակի համար ժամը 12:00-ի մոտ էր,
Անգլիական լրտեսները պետք է քշեին կարմիր գույնի լոտկա, նավակ. Եվ դա խոսում էր արդեն այն մասին, որ պետք է հարձակվել սովետական միության վրա. Եթե լիներ դեղին նավակ, ապա պետք է հարձակվեին Բելգիայի վրա. Այս է ամբողջ ծրագիրը եղել, թե Հիտլերը ինչպես է ստացել իր առաջադրանքները և ինչպես է փայլում կատարել. Քանի որ նա նախորոք նախապատրաստվել էր, նրան այլևս նախապատրաստվել պետք չէր, միայն ցանկացած պահի ինչ պետք է կատարեր որողությամբ, միայն ստանում էր այդ հրահանգները. Նույնը, եթե մենք վերցնում ենք Հիտլերի եղբորը Ստալինին, քանի որ նրանք երկուսն էլ անգլիական լրտես են, ապա կար այդպիսի Վոլ Մեսինգ, որը իբր Լեհաստանից եկավ Ռուսաստան, այդ արարեց, որ նա մեծ կարգի ֆոկուսնիկ է և ամեն ինչ կարող է անել, և այդ լուրը հասավ նույնիսկ Ստալինին, Ստալինը հրավիրեց նրան, առանձին զրույց ունեցավ, նույնը Վոլ Մեսինգը նույնպես մի զինվորների այդ հանդիպման ժամանակ հայտարարեց, որ 43 թվականի հուլիսի կարծեմ 11-ին տեղի կունենա պատերազմի շրջում, արդեն սովետական միությունը կուժեղանա և կհարձակվի Գերմանիայի վրա, ոչինչ չասնի Գերմանիա։ Նույնը նա հայտարարել էր Իոսիֆ Ստալինին։ Եվ այդ էր պատճառը, որ այս լրտես սրիկա Ստալինը բոլորը երբ որ փախան Մոսկվայից Նովոսիբիրսկ, Կրեմլը, ինքը մնաց Մոսկվայի մետրոներում, այսպիսի վախկոտ սրիկան նան միջապես կպախչեր։ Եվ Վոլ Մեսինգը նրան հրահանգ տվեց, որ անգլիացոնց հրահանգով Ստալինգրադի մոտ պետք է տեղի ունենա շրջադարձ, և այդպիսով դու կարող ես մնալ, և դու ես հաղթելու պատերազմը։ Նույնը այստեղ, եթե մենք քննարկում ենք Նիկոլ Փաշինյանին, նույնը նրան նշանակեցին, ուղարկեցին անգլերեն և ռուսերեն արագընթաց դասընթացների, իմիջայլոց ռուսերեն և անգլերեն իմացողները համոզված կլինեն, որ էշը ցեխից չի անում Նիկոլ Փաշինյանը։ Դա է ամբողջ այս խաղի իմաստը, որ Նիկոլը նաև հայտարարում էր Շմայսին գնա պապաների տասը, քանի որ իր պապաները ավելի հզոր են Լևոն Տեր-Պետրոսյան, թուրքայդ լրտեսը Սերժ Նարիմանով և Ռոբերտ Քոչարյան։ Ահա այս ամբողջ խաղը և վերջում ներկայացված այս ձևը, որ Նիկոլի այս երկու, թե ինչ էր գնացել արագընթաց դասընթացները, միանգամից տալիս է պատասխանը, որ նա նշանակովի անձնավորություն է, նա ոչ մի հեղափոխություն էլ այստեղ չի կատարել։ Եվ վերջի դաղոտ հարցը, ժողովուրդը հարց է բարձրացնում մեզ դիմողները, թե ինչու չեք բարձրացնում նաև կաթողիկոսի հարցը, քանի որ նա լկտի ազգադավ մարդ է։ Այո, կաթողիկոսը ազգությամբ նույնպես ճեղուտ է, բայց այս հարցը մենք չենք բարձրացնում, քանի որ կրոնը դա ինքը հայերին ոչխարը դարձնելու և հայերի ուղեղը աղբով լցնելու, դա ծրագիր է։ Կրոնը հնարել են անգլիացիք քրիստոնեությունը, մուսուլմանությունը, դրա համար, որպեսի ազգերին ուղեղից դարձնեն ստրուկ։ Եվ մենք դեմ չենք, որպեսի այս սրիկա Գարեգին Բնդ լինի Հայաստանի կաթողիկոս, դրա համար, որովհետև ինքը հերոսական աշխատանք է կատարում, ցույց է տալիս, որ այդ կրոնը և այդ կրոնին ծառայողները դրանք լկտի պոռնիկ, ավազակ, գրփող սրիկա անձնավորություններ են, որպեսի հայ ժողովուրդը հասկանա, որ 301 թվականից հետո հենց այդ կրոնի պատճառով է, որ հայը կորցնում է տարածություններ և հայը դառնում է ստրուկ, ստրկամետ։ Դրա համար այս մարդը կարող է մնալ, քանի որ նա կատարում է հայ ազգի համար հանրօգուտ աշխատանք, հասկացնելով ժողովրդին, որ այդ կրոնը սրիկայություն է, դեն նետեք այդ կրոնը և իրեն, և
զբաղվեք աշխարհիկ հարցերով, և ամենից կարևորը, նորից եմ կրկնում, Հայաստանում, ով իրեն համարում է քաղաքական գործիչ, գիտնական, ուսուցիչ և այլն, որը կրոնապաշտ է, նա չի կարող լինել այդ անձնավորությունը, քանի որ կրոնը ինքնակամ ստրկություն է։ Այսքան։